Միքայել Ղարակեշիշյանն արդեն 4 տարի ղեկավարում է Ստեփանավանը։ Այս տարիների ընթացքում քաղաքն ամբողջությամբ լուսավորվել է, հիմնանորոգվել, ասֆալտապատվել։ Վերանորոգվել են կենտրոնական եւ այլ փողոցներ, կատարվել են կանաչապատման հսկայական աշխատանքներ։ Պատահական չէ, որ 2016 թվականին Ստեփանավանում տեղի ունեցած քաղաքապետի ընտրությանը մասնակցեց 8000-ից ավելի քաղաքացի, որոնց 99%-ը կողմ էին քվեարկել, որ առաջիկա 4 տարիները եւս քաղաքը ղեկավարի Միքայել Ղարակեշիշյանը, Միքայել Ղարակեշիշյան։